Օրվա խորհուրդ հանկախության թեման կշարունակենք զրույցով Հորիզոնում Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ ռեժիսոր Ռուբեն Բաբայանն է։ Պարոն Բաբայան, շնորհակալություն եւ շնորհավոր։ Ես էլ եմ շնորհավորում բոլորիս։ Պարոն Բաբայան, իմ եւ ձեր պատկերացումներն անկախության մասին վստահաբար տարբերություններ կունենան, գոնե նաեւ այն պարզ պատճառով, որ ես ծնվել եմ արդեն իսկ անկախացած Հայաստանում եւ չեմ տեսել այդ անկախությանը հասնելու ճանապարհը, ընդամենը լսել եմ եւ կարդացել դասագրքերում, իսկ դուք տեսել եք ու զգացել եք այդ ամենը։ Ըստ ձեզ շատ են տարբերվում մեր սերունդների այդ պատկերացումները։ Շնորհակալություն։ Կարծում եմ ոչ, եւ կփորձեմ ասել ինչու։ Իրականում անկախության իմաստը մենք հասկանում ենք ճանապարհին, եւ այդ ճանապարհը հիմա մենք միասին ենք անցնում, անկախ նրանից դուք երբ եք ծնվել, ես երբ եմ ծնվել։ Անկախության պաշտպանություն, անկախության արժեք, դա ավարտված պրոցես չէ։ Գուցե այսօր, այս ողբերգական ժամանակներին մենք ավելի խորն ենք հասկանում անկախության արժեք, ինչը նա իրենից ներկայացնում։ Գուցե այն ժամանակ, երբ հանրաքվեր և 99% կվերկեց հանուն անկախության, այդ որոշումը ավելի զգացմունքային էր, ավելի ռոմանտիկ էր թվում, դժվար էր պատկերացնում երևի ժողովուրդը, թե իրականում ինչ փորձանքների դա կարող է բերել և ինչին պետք է դիմադրել։ Այնպես որ ես կարծում եմ, որ եթե մենք իրականում մտածում ենք անկախության մասին ոչ թե որպես ինքնանպատակ, այլ որպես կարևորագույն արժեք մեր կյանքում, մենք այդ ճանապարհը միասին ենք անցնում, անկախ տարիքից, անկախ սեռից, անկախ հայացքներից, և երևի թե անկախությունը որպես մեծագույն արժեք այն արժեքն է, որը միավորում է բոլորին, անկախ քաղաքական հայացքներից և այլ տարբեր ուղղվածություններից և տարբերություններից։ Ես չեմ կարծում, որ այն, ինչ կատարվում է հիմա, պակաս կարևոր է, քան այն, ինչ կատարվեց 30 տարի առաջ։ Պարոն Բաբայան, մի առիթով դուք ասել եք, որ անկախության գիտակցումը կարող է համախմբել բոլորին, բայց այն դեռ չկա։ Իսկապես մենք այդ գիտակցումը չունենք գոնե հիմա անկախության մասին, երբ արդեն մեր ինքնիշխան տարածք են ներխուժել։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ անկախություն ասելով մենք չպետք է վերջակետ դնել։ Անկախություն հանուն ինչի, ինչ պետություն ենք մենք ուզում ունենալ, որ քաղաքակրթական դաշտում ենք ուզում գտնվել, որ արժեքային համակարգով ենք ուզում շարժվել, ինչի է մեզ պետք այդ անկախությունը, ինչն է նա պաշտպանելու։ Սա շատ կարևոր է, որտեվ աշխարհում կան բազմաթիվ անկախ երկրներ, որոնք իրականում անկախ չեն, ինչ-որ դաշինքների կամ ինչ-որ մի երկրի կցորդ է։ Արդյոք մենք ուզում ենք նման անկախ պետություն ունենալ, արդյոք մեր անկախությունը դա ՄԱԿ-ի գրասենյակում փակցրած մեր դրոշն է, անկախությունը դա մեր հրաշալի սպորտսմենների հաղթանակների ժամանակ հնչող օրհներգն է։ Կարծում եմ, ոչ, անկախությունը շատ ավելի խորը հասկացողություն է, և այստեղ ես կարծում եմ, որ միգուցե հենց այսօր տեղի ունենում հասկացողություն, ինչի շուրջ մենք կարող ենք համախմբվել։ Վերջ-վերջո իվերուստ մարդուն և երևի յուրաքանչյուր ժողովրդին տրված է մեկ շատ կարևոր իրավունք, ընտրության իրավունք։ Ընտրության իրավունք և որոշում կայացնելու իրավունք, որտեղ որոշում կայացնելը նշանակում է տեր դառնալ այդ որոշումին, նշանակում է պատասխանատվություն կրել։ Արդյոք պատրաստ ենք բոլորս այդ պատասխանատվությունը կրելու, և այսօր հասկանալով, որ դա շատ բարդ, դժվարին և միգուցե զոհեր պահանջող ճանապարհ է։ Այնպես որ կարծում եմ, մենք դեռ ճանապարհի, չէ ասի սկզբին եմ, բայց համենայն դեպս
դեպի ավարտենք մոտենում եւ ուզում եմ նաեւ ասել, որ իմ հիմնական հույսը իհարկե դուք եք։ Ես նկատում եմ երիտասարդ սերունդը, որը ծնվել է անկախության տարիներին եւ որը պարզապես չի պատկերացնում, թե ինչպես կարելի է զրկվել անկախությունից, չի տեղավորվում դա ուղիղի մեջ։ Եթե իմ տարիքի մարդկանց, իմ սերնդի մարդկանց մոտ միգուցե դա ժամանակ առ ժամանակ տեղավորվում է, կարծում եմ ձեր սերնդի մոտ ոչ, եւ դա իհարկե հրաշալի է։ Այդ զրկված լինելու պատկերացման մասին, համ շատ առածված թերևս ասենք մի թեզ կա, եթե խաղաղություն ես ուզում պատրաստ եղիր պատերազմի։ Դուք ինչ եք մտածում այս գաղափարի շուրջ։ Սա ուզում եմ հարցնել ձեզ դարձյալ սերունդների տարբերության համատեքստում, որովհետև իմ սերունդը մինչև վերջին պատերազմները խաղաղության մասին գիտեր, լսել էր ու ապրում էր խաղաղության մեջ, չպատկերացնելով, որ խաղաղությունը կարող է նաև երազանք դառնալ։ Խաղաղություն։ Եթե խաղաղություն ես ուզում պատրաստվիր պատերազմին, ես կարծում եմ այդ պատրաստվիր պատերազմին իրականում շատ լայն հասկացողություն է։ Սա միայն բանակ ուզենք չէ, սա գիտությունն է, սա կրթությունն է, սա առողջապահությունն է, սա մշակույթն է, սա բիզնեսը, ամեն ինչն է։ Հնարավոր չի և փորձ դա ցույց է տալիս ունենալ ժամանակակից բանակ և չունենալ ժամանակակից տնտեսություն։ Մեկը մյուսից է բխում։ Եթե մենք ուզում ենք պաշտպանված լինել, մենք պաշտպանված պետք է լինենք բոլոր ոլորտներում։ Մենք չենք կարող մերկացնել մեր թիկունքը ուրիշ ոլորտներում և պահել միայն ուրեմն առաջնագիծ, այդպես չի լինում։ Մենք կստանանք շատ ուժեղ հարված թիկունքից։ Ես դեմ եմ այդ հասկացողությունը պարզունակ մեկնաբանելուց, պատրաստվիր պատերազմին։ Պատրաստվիր պատերազմին ես ավելի շուտ կասեի պատրաստվիր պաշտպանության, իսկ պաշտպանությունը շատ լայն հասկացողություն է։ Մենք ագրեսոր չենք, մենք որևէ կիմերա չենք ուզում հարձակվել, բայց մենք ունենք մեր արժանապատվությունը և մենք գիտենք, թե ինչ պետություն ենք ուզում կերտել։ Եվ այդ պետությունը պետք է լինի առաջադեմ պետություն։ Առաջադեմ, կրկնեմ, դա նշանակում է առաջադեմ բոլոր ոլորտներում։ Բան, անկախության տոնը, ոգևորությունը այս օրերին շատ հակասական է։ Մեկի մոտ տագնապ կա, մյուսի մոտ տագնապին միախառնված հպարտություն։ Վախտորոշ ժամանակները նորից Հայաստանի համար։ Ձեզ համար ինչպես են դրսևորվում այդ զգացումները և արդյոք դրանք տարբեր են ամեն տարի։ Այս տարի պիտի որ գոնե այդ տարբերությունը ակնհայտ լինի։ Միգուցե չկա այն ուրախությունը, հա, որը լինում է, բայց դա չի նշանակում, որ դա տոն չէ։ Եթե հիվանդ է քո մայրը կամ վիրավոր է քո հայրը, դա չի նշանակում, որ դու չպետք է շնորհավորես իրենց ծնդյանորը։ Հակառակ, միգուցե ավելի խորը կլինի քո հոգատարությունը իրենց մասին։ Եվ կուզենամ մի բան ասել։ Կարծում եմ, որ պետության հիմնակարերից մեկը դա զգոնությունն է։ Զգոնությունը որևէ կապ չունի վախկոտության հետ, հակառակ, վախը մի զգացմունք է, որ անջատում է ուղեղը և թույլ է տալիս, որ քեզ ուրիշները ղեկավարեն։ Զգոնությունը հակառակ, պահանջում է բոլոր քո մտավոր ուժերի կենտրոնացում։ Այնպես որ գուցե հիմա եկել է այն պահը, երբ մենք պետք է ամպագորգոր բարերից և խեղճ ու կրակ ներկայանալուց, հա, երկու ծայրահեղություններ, անցնենք պարզապես զգոնությանը։ Մենք կառուցում ենք պետություն։ Պետություն կառուցելը դա առաջին հերթին լավ հաշվարկ է։ Այդ հաշվարկը պետք է կատարել և լինել միշտ զգոն։ Միասնականության մասին։ Բոլորը խոսում են դրա մասին, բոլորը կարևորում են, դա ինչ-որ տրամաբանական բաներ են ասում, բայց թերանում ենք այդ գործում, ինչու։ Ասեմ ինչու։ Ինքը սիրում բառը իհարկե, բայց յուրաքանչյուրը հասկանում է միասնականությունը իր ձևով։ Հիմնականում հասկանում է, որ միասնականությունը դա եկեք ինձ միացեք։ Ես ավելի կողմնակից եմ հավաքականության մնորոշման։ Հիշում եք, Չարենց իր ապոկրիֆում
գրել էր «Ո հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է»։ Ընդ որում շատ հաճախակի սխալ են ասում, հա, միասնական։ Չարենցը շատ խելոք մարդ էր, բացի նրանից, որ հանճարեղ բանաստեղծեր։ Նա հասկանում էր, որ հավաքականությունը, հավաքական ուժը շատ ավելի պինդ է, քան զուտ միասնականությունը, որի մեջ հաճախակի լինում են նաև կեղծ մոտեցումներ, ձևականություններ։ Հավաքականությունը դա նշանակում է հարգել ուրիշի ինքնությունը և փորձել կառուցել կամուրջներ հանուն գլխավոր նպատակի։ Երկրորդական հարցերը փորձել շեղել դնել մի կողմ, կենտրոնանալ ոչ թե այն երևույթների վրա, որոնցով մենք տարբերվում ենք իրարից, այլ հակառակ այն կետերի վրա, որով մենք կարող ենք իրար մոտիկանալ։ Այնպես որ ես ավելի կողմնակից եմ այդ հավաքական ուժին։ Պարոն Բաբյան, 31-ը մարդու համար արդեն հասուն տարիք է։ Ես դեռևս չեմ հասել 31-ին, բայց հասուն տարիք է, գիտեմ, պատկերացնում եմ այդ մասին, իսկ պետության համար։ Մինչև վերջերս մենք նորանկախ էինք անվանում մեր պետությանը։ Ես կարծում եմ, անցել են ժամանակները, երբ պետությունների հասունությունը պետք է չափել տարիքով։ Նոր բան չեմ ասի, ժամանակը շատ արագ է գնում։ Առավել ևս վերջի երևի 50-60 տարվա ընթացքում դժվար էր պատկերացնել 10 տարի առաջ այն զարգացումները, որոնք այսօր տեղի կունենան, ես նկատում եմ գիտատեխնիկական ոլորտում և այլն։ Պետք է լինի ցանկություն մեկ տարում անցնել 10 տարվա ճանապարհը, և կարծում եմ ցանկության դեպքում դա կարելի անել։ Իսկ կարելի է պարզապես տեղում դոփել, կարելի է պարզապես առաջնորդվել 100 տարի առաջ գոյություն ունեցող գաղափարներով, մոռանալով, որ գուցե այն ժամանակ նրանք շատ արդիական էին, որտեղ դա 100 տարի առաջ էր, բայց այսօր չի աշխատում, և դա բնական է։ Կար Նյուտոնի ժամանակ, եկավ Էյնշտեյնի ժամանակ, երկուսն էլ հանճար են, բայց ժամանակները փոխվում են։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։